Eldorado, Шахавете, Супер Зехче. Навежнеш у спринт Амена Бакзалиноверо. Հակակորպություն դատարանում շարունակվել է Սյունիքի նախկին մարզպետ Սուրի Խաչատրյանի ապօրինի գույքի բռնագանձման հայցով նիստը։ Դատախազությունը պահանջում է բռնագանձել 5 անշարժ գույք, այդ թվում Երևանի առանձնատունը, մասնակցություն 3 ընկերությունում մոտ 17.5 միլիարդ դրամ։ Դեկտեմբերի 24-ին ժամը 22:45-ին Արմավիր բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ շտապօգնության խումբը կտրած ծակած վերքերով բուժօգնությանը տեղափոխել 45-ամյա տղամարդու։ Պարզվել է, որ ժամը 21:30-ի սահմաններում Շենիկ գյուղի վարչական տարածքում կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ հիվանդանոց տեղափոխված տղամարդը ծեծի է ենթարկել 19-ամյա համագյուղացի երիտասարդին։ Նա էլ խոհանոցային դանակով հարվածներ է հասցրել, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Շենիկցի 19-ամյա երիտասարդը ձերբակալվել է։ Դեկտեմբերի 21-ին ահազանգած քաղաքացին հայտնել էր, որ Գուրգեն Մահարու փողոցում անհայտ անձը բացահայտ հափշտակել է 27-ամյա դստեր Պայուսակը։ Քրեական հետախույզները համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզել են կողոպուտը կատարողի ինքնությունը։ 30-ամյա երիտասարդը որմնադիրների փողոցում հայտնաբերվել ձերբակալվել է։ 3 ժամը 11:30-ի սահմաններում Էջմիածին քաղաքում բարեկներին են մոտեցել մի քանի քաղաքացի եւ հայտնել, որ իրենց բարեկամ երեխան 1 ժամ է կորել եւ չեն կարողանում գտնել։ Փոքրիկին գտել են Մովսես Խորենացի փողոցում հագուստի աշխարհի դիմաց հանձնել ծնողներին։ Ներքին գործերի նախարարության ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչության ծառայողները պարզել են, որ ոստիկանության ծառայողը դրական ցուցանիշ ապահովելու նպատակով ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունն ի վնաս ծառայողական շահերի օգտագործելով իր մտերիմի միջոցով գումարի դիմաց մեկ այլ քաղաքացուց ապօրինի կերպով ձեռք է բերել հրազեն եւ փոխանցել բաժանմունքի պետին, ապա բաժինը ներկայացել մի քաղաքացի, որի անունով ձևակերպվել է տվյալ հրազենի կամավոր հանձնում։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի դատապարտյալը առողջական վիճակի հետ կապված դեկտեմբերի 22-ի գիշերը հիմնարկի ծառայողների կողմից տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն։ Անվտանգության ապահովման բաժնի ծառայողը նկատել է, որ վերջինս բժշկական կենտրոնի ընդունարանի գրասեղանի տակի հատվածից վերցրել է ինչ-որ իր։ Ծառայողների կողմից տարված բացատրական աշխատանքների արդյունքում դատապարտյալը ներկայացրել է հագուստի մեջ թաքցրած էլեկտրոնային ծխախոտի նմանվող սարք և պոլիէթիլինային տոպրակ թմրանյութով։ Դեկտեմբերի 23-ին բնակարանային գողությունը տեղի ունեցել Արարատի մարզում։ Թալանել են ոսկետապ գյուղի պահածոների գործարանի արտադրամասի պետի բնակարանը։ Պարեկները ծառայություն կատարելու ժամանակ ոսկետապ գյուղում նկատել են կասկածելի վարք դրսևորող քաղաքացու, հետապնդել և ձերբակալել են նրան։ Դեկտեմբերի 23-ին ժամը 18-ի սահմաններում օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ Սիսիանում սպանություն է տեղի ունեցել, վիրավորը Սիսիան բժշկական կենտրոնում մահացել է։ Սպանվածը Սիսիան քաղաքի 69-ամյա բնակիչ է, իրավապահներն այժմ որոնում են մարդասպանին։ 3 ժամը 9:57-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգի ստացվել, որ Երևանի ԳԱԻ Պողոտայի համար մեկ շենքի բնակարաններից մեկից ծուխ է նկատվում։ Հրդեհը մարելուց հետո հյուրասենյակում հայտնաբերվել է 45-ամյա բնակչի դին։ Deutsche Welle-ի տեղեկություններով Հայաստանի երկու քաղաքացիների, Էլիզա Շահվարդյանին և Հակոբ Գոչումյանին, ձերբակալել են Իրանում։ Նրանք ժամանել էին հանդիպելու ազգականներին և Թեհրանի նահանգի Փարդիս քաղաքում ձերբակալվել են։ Էլիզա Շահվարդյանին 2 ամիս անց ազատել են 2 միլիոն թուման գրավի դիմաց, իսկ ամուսինը դեռ կալանավորված է։ Անգավ իրավապաշտպան կազմակերպության տվյալներով բանտում ամուսիններին խոշտանգել են։ Էլիզա Շահվարդյանի հայրը հայտնի հոգևորական է, որը ճնշումների պատճառով փախել էր Հայաստան։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում են տեսագրության մեջ պատկերված անձինք։ Քրեական վարույթով բազմակողմանի, օբյեկտիվ և լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձանց ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրանց, որևէ տեղեկություն ունեն նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժին։
Դեկտեմբերի 15-ին 54-ամյա մի տղամարդ ոստիկանության աշտարակի բաժնում հաղորդում էր տվել, որ 4 օր առաջ լույս 12-ի գիշերը Արայի գյուղի դաշտերից գողացել են իր 158 ոչխարները։ Թեև քաղաքացին հույս ունենալով անձամբ գտնել կորացոտը ու շեր դիմել իրավապահներին, սակայն աշտարակի ոստիկանները գործի անցան։ Համայնքային ոստիկանների ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվեց, որ գողությունը կատարել են Արագածոտնի մարզի Շենկանի և Ալագյաս գյուղերի 3 բնակիչ։ Հաղորդումը ստանալու հաջորդ օրը դեկտեմբերի 16-ի առավոտյան գողություն կատարելու կասկածանքով Շենկանի գյուղի իր տանը ձերբակալվեց և ոստիկանության աշտարակի բաժին տեղափոխվեց 43-ամյա տղամարդը։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ գողանալուց հետո տղամարդիկ ոչխարները տեղափոխել էին Եղի Պատրուշ գյուղի մի բնակչի գոմ, որտեղից էլ 35 գարկ կայ գյուղի մի բնակչի բեռնատարով տարել էին Կանի Աշիր գյուղ։ 2 օր անց, սակայն նախնական տեղեկության զղջալով արարքի համար 43-ամյա տղամարդը գառները վերադարձրել է տիրոջը։ Բացատրական աշխատանքի արդյունքում Եղի Պատրուշի գոմի 41-ամյա տեր ինքնակամ ներկայացել է ապարանի քնչական բաժին և տվել խոստովանական ցուցմունք։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության մյուս մասնակիցներին, Ալագյաս գյուղի 35 և 36 տարեկան երկու բնակչին ու կողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում դեպքի հանգամանքները պարզվում են։ Ամասիայի քրեական հետախույզները ստացած օպերատիվ տեղեկությունն իրացրին դեկտեմբերի 13-ին։ Նույն օրը ժամը 15:30-ին ոստիկանության Ամասիայի բաժին հրավիրված քաղաքացուց ընդունվեց հաղորդում կաշառք տալու վերաբերյալ։ Պարզվեց, որ բյուրական գյուղի մի բնակիչ նպաստի փաստաթղթերը ձևակերպելու համար Շիրակի մարզի Ամասիայի սոցիալական աջակցության տարածքային կենտրոնի ավակ մասնագետին նրա աշխատասենյակում որպես կաշառք տվել է 10,000 դրամ։ Նաև խոստացել, որ նպաստի առաջին ամսագումարը 20,000 դրամ նույնպես կփոխանցի նրան։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Հակակոռուպցիոն կոմիտե, հանգամանքները պարզվում են։ Դեկտեմբերի 19-ին Արագածոտնի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում էր ստացվել, որ գողացել են Աշտարակ քաղաքի Էջմիածնի խճուղու հասցեներից մեկում կայանված ՎԱԶ 2106-ը։ Հաղորդումը փոխանցվել էր ոստիկանության Աշտարակի բաժին, որտեղից օպերատիվ խումբեր մեկն էլ նշված հասցե։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Աշտարակի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները տվյալներն օպերատիվորեն իրացնելով պարզել են, որ դեկտեմբերի 18-ին կեսօրին մոտ Լեռնարոտ գյուղի 59-ամյա մի բնակիչ օգտվելով դուռը բաց լինելու հանգամանքից պահպանվող հատուկ տարածքից գաղտնի ապշտակել է մեքենան և թաքցրել Արուջ գյուղում։ Դեկտեմբերի 19-ին Լեռնարոցի տղամարդը բազմամբերդի վարչական տարածքում հայտնաբերվել, ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժին։ Հետագա միջոցառումներով Արուջ գյուղում հայտնաբերվել ու ոստիկանության աշտարակի բաժնի պահպանվող հատուկ տարածքի տեղափոխվել ՎԱԶ 2106-ը։ 59-ամյա տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 136 դեպ։ Անցած 3 օրում արձանագրվել է 42 պատահար, 3 մարդ զոհվել է, 55-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։